Արմադացյան հասարակությունը բավական լարված իրավիճակում է հա գտնվում եւ կա նաեւ մեծամասամբ հուսահատություն, մեկաբան չի փոխվելու, մեկակործրել ենք։ Կարողանանք հաղթարել այս հոգեբանական վիճակը։ Ես կարծում եմ, որ հուսահատությունը մարդու լավ ընկերը չի, ու չի կարելի հուսահատվել կամայական իրավիճակում։ Կարծում եմ, որ այստեղ կարողանանքը գալիս է ավելի հիմնախնդրի, անում ենք թե չէ։ Եթե անում ենք, ուրեմն վերջը կարողանում ենք, եթե չենք անում, ուրեմն հանձնվում ենք, այսպես ասեմ։ Ու ես կարծում եմ, որ այս հեղադրությամբ հասարակությունը չպետք է բնի Նիկոլ Փաշինյանի տված ուղին հանձնվելու, այլ պիտի կարողանա պայքարել մինչև վերջը։ Պարոն Մադացյան, դժվար է հիշել հա, թե որևէ ժամանակում երբ էր հայ ազգը ուրախացել մահվան մասին լուրերով, հիմա տեսնում ենք ինչ է կատարվում համացանցում, սոցցանցերում, եւ նրանք ամենևին էլ ֆեյքեր չեն։ Ինչու հասանք այսօրվա։ Գիտեք, չի կարելի ասել, որ հայ ազգն է ուրախանում, որովհետև հայ ազգը չի ուրախանում, դա անհատներ են, ինչ որ մի առանց սրբության, առանց բանի, առանց ազգության, նույնիսկ այսպես ասեմ։ Իսկ այսօրին հասանք, որովհետև 2018 թվականից Հայաստանում ներմուծում ատելության մթնոլորտ, մենք ունենք ատելության մթնոլորտ։ Հիշեք 2018-ին այդ սև ժապավենները, որ կապում էին, այդ պսակները, որ դնում էին, այդ ամենը, ես հասկանում եմ հակառակորդ, քաղաքական հակառակորդ հասկացությունը, բայց ես չեմ կարողանում հասկանալ բարոյական նորմերը խախտել։ Բարոյական նորմերի խախտումը Նիկոլ Փաշինյանի թելադրած կանոններն են, ու այդ կանոնները հիմա շարունակվում են նույն կերպ, հա, այսինքն մարդու մահվան վրա են ուրախանում, ես չգիտեմ, մաղթանքներ են անում եւ այլեւել բաներ։ Բայց ես ուզելի եմ ուզում կրկնեմ, չեմ ուզում հավատալ, որ սա հայ ազգն է անում, ես որոշակի անհատներ են սրանք, որոնք երևի թե ոչ մի բարոյական նորմ չունեն, երևի թե ոչ մի ձևի չեն կարողանում, հա, մարդկային ինչ-որ նորմերի մեջ տեղավորվել, դրա համար էլ այդպես է դառնում։ Մենք հայրենիքի մի մաս կորցրեցինք, թվում էր, որ շատ թանկ սրանից այն կողմ էլ բան չի կա, էլի, որ ժողովուրդը չպետք է ոտքի կանգներ եւ այլ, ինչպես 88-ին, հա, բոլորը ոտքի կանգնեցին, միացում էին գոռում։ Ինչու այդքան հեշտ ընդունեցին այս փաստը։ Չեմ կարծում, որ հեշտ են ընդունել այս փաստը, հաշվի առեք, որ հիմա շատ-շատերը իրենց երեխաներին են սպասում, ավելի շատ զբաղված են դրանով, շատ-շատերը հիմա զբաղված են թաղումներ կազմակերպելով, ընկճվածության աստիճանում են, չի կարելի այդպես գնահատել, որ հեշտ ընդունեցինք։ Ես համոզված եմ, որ ազգովի հեշտ չենք ընդունել, ու շատ տրավմատիկ ենք ես մասը տանելու, որովհետև մենք չենք կորցրել ուղղակի հայրենիքի մի մաս, մենք հասել ենք հայրենիքի մի շատ կարևոր մի մաս։ 88 թվականի մեր անկախացումը սկսել է Ղարաբաղի գաղափարից, ու Ղարաբաղի գաղափարը, Արցախի գաղափարը, դա եղել է մեր հետ, պատմությունով եկել է այս 30 տարի։ Սա ուղղակի տարածք չէր, որ կորցրեցինք, սա հայրենիք էր, սա սիմվոլ էր, սա շատ-շատ բան էր նշանակում մեզ համար։ Եվ այս հետո երկրորդը, այդ կորցնելը պիտի իրականանա, իրականություն, իրական զգացողություն ունենա մարդը այդ կորուստի, որը դեռևս չունի այդ կորուստի իրական զգացողությունը։ Այն ինչ հիմա տեղի ա ունեցել, երևի թե հայոց պատմության ամենասարսափելի բաներից մեկն ա տեղի ունեցել, և սրա հետևանքները դեռ շատ երկար մենք զգալու ենք մեր մաշկի վրա, այսպես ասեմ։ Ես կարծում եմ, որ այդպես չի, ազգը չի համաձայնվելու այս կորուստի հետ, համաձայն չի այս կորուստի, դա վառ ապացույցն են նաև մարդիկ, ովքեր գալիս են, բողոքում են, ովքեր հրաժարական են պահանջում եւ այլ եւ այլ։ Եվ ազատության հրապարակի հարթակում հաճախ է հնչում երկրի վարչապետի հոգեբանական վիճակի մասին, հա, հետարքե ձեր դիտարկումը որպես մասնակից։ Գիտեք ինչ կա, հոգեբանական վիճակի մասին քննարկումները միգուցե եւ ակտուալ են այսօր, բայց ես դրանց առաջնային չեմ համարում, որովհետեւ իրավիճակը բարձել հոգեբանական վիճակի վրա դա նշանակում է արդարացնել մի մարդու, որ դավաճանել է հայ ազգին։ Չէ, այսպես չի, ինքը ամբեղսունակ չի, ինքը չպիտի, հա, խուսափի այդ ամենից։ Այս մարդը կատարել է ցինիկ դավաճանություն, հա, վարչապետի աթորո զբաղացնող մարդը կատարել է ցինիկ ազգի դավաճանություն, և պիտի լիարժեք պատասխանատվության ենթարկվի այդ դավաճանությունը անելու համար։ Հիմա վաճառել է ցինիկ, թե ինչ արել, ես լավ չեմ իմանում, որովհետև ես տեղյակ չեմ, ինֆորմացված չեմ, բայց այն, որ ամբողջ ազգի, մեր պատմության առաջ, հասկացա, կատարվել է ստորություն, ու ստորություն ա կատարել միանց, ու դա չի կարելի արդարացնել որևէ մի հոգեբանական վիճակով կամ եսիմինչով կամ նրան։
Այն որ Նիկոլ Փաշինյանի ընտանիքում այդ իշխանությունն է եւ Աննա Հակոբյանն է իշխում, դա ակնհայտ է։ Այն որ այս ամեն ինչի բեռը նաեւ դրվում է Աննա Հակոբյանի ուսերին, դա էլ է ակնհայտ ու դրա մասին խոսեց նաեւ պարոն Հակոբյանը, չէ՞, շտաբի պետը, որ Աննա Հակոբյանը բան եւ այլ եւ այլ պատերազմի ժամանակ։ Այն որ նպատակային հողերը տրվել են, դա իմ համար ակնհայտ է, որովհետև այլ կերպ հնարավոր չի, հա, որ պատերազմի ժամանակ մոբիլիզացիա չկազմակերպել, ոչ մի նորմեր չպահպանել պատերազմական եւ փորձել հաղթել ու խաբել ժողովրդին 44 օր շարունակ, որ հաղթելու են, Գյորգագյոր օպերացիա են կանոն եւ այլն։ Այն որ կան մարդիկ, ովքեր որ սատարել են Նիկոլ Փաշինյանին, Արցունի ու մնացածների նման իր կառավարության անդամների, դա էլ ակնհայտ, այսինքն ստե Նիկոլ Փաշինյանի անձը չի միայն խնդիրը, սա այն ամբողջ թիմն է, որը որ հավաքվել է ու ամբողջ բոլորով ազգին դավաճանել են։ Եվ ես ակնկալում եմ, որ անպայման ժամանակի ընթացքում սրան կտրվի ադեկվատ գնահատական եւ անպայման Նիկոլ Փաշինյանը կգրվի պատմության մեջ որպես ստոր հայրենիքը դավաճանող անձնանունից։ Բազմիցս հա մեր ազգը խաբվել է տարբեր իշխանությունների կողմից եւ այլն եւ այլն։ Գիտեք, ինչպես տնտեսական խաբվելը, գողացան, թալանեցին, կոռուպցիա, սրախ վատա, շատ վատա, բան չունեմ ասելու։ Հասկանում եք, եկեք ուղղակի տարբերակենք այդ վատության աստիճանը։ Վատության աստիճանը գրպանիցը 100 դրամ են գողացել, թե վատության աստիճանը քո ընտանիքն են մորթել։ Սրանք չի կարելի մի դարակի վրա դնել ու մի հարթակի վրա քննարկել։ Դրա համար քրեական օրենս գրքում ենք կամ տարբեր չափի պատիժներ դրա հետ կապված։ Ես չեմ ասում գողանալը լավ է, ես բան չունեմ ասել, բայց մենք ունեցել ենք նախագահ, ով որ հողա գրավել, ով որ հողա պահել, ում 10 տարվա կառավարման ժամանակ սահմանին զինվոր չի զոհվել, ով արտաքին քաղաքականությունը պատվովա պահել, հա, մտել դուրս է եկել։ Մենք դա տեսել ենք ու դա տեսել ենք 90-ականների պատերազմից հետո, որը շատ ավելի դժվար շրջան էր, քան հիմա, որը որ շատ ավելի քաղաքական, շատ ավելի, հա, մի քիչ ուրիշ բանի վրա էր, էլի։ Ասածիս իմաստը հետևյալն է, չի կարելի հիմա թալան, մալան, այսա հասկանալի է, եղել է, համոզված եմ եղել է, համոզված եմ կոռուպցիա եղել է, DMM-ը դա ամենին, պիտի պատժվեն կոռուպցիաներները, միանշանակ ես չեմ ասում, որ լավ է, բայց եկեք հայրենիքի դավաճանության մասին ենք խոսում, ի՞նչ կոռուպցիայի մասին ենք խոսում։ Դուք հասկանում եք, եթե այսօր մեր այստեղ հավաքված ժողովրդին ասեք, ամեն մեկը տնից ինչ ունեք, բերեք, որ հողերը հետ կգա, հասկացար, մարդիկ իրանց վերջի կոպեկն էլ կբերեն կտան, մենակ այդ գյուղերը չտան։ Մենք շատ ավելի մեծ բանի մասին ենք խոսում, սա 100 դրամ չի էլի տրանսպորտ սարքելը կամ եսիմ ինչ անելը, որ բողոք ենք անում, սոցիալական բողոք է եւ այլ եւ այլ։ Չես, մենք հայրենիք կորցրեցինք, հասկանում եք, հայրենիք կորցրեցինք ու այդ հայրենիք կորցնելու արդյունքում մենք եւ տնտեսական խնդիրներ ենք ունենալու, եւ սոցիալական խնդիրներ ենք ունենալու, եւ բազմաթիվ խնդիրներ ենք ունենալու, որը այսօր իմ համար թվում է անլուծելի։ Մենք ընդամենը հաղթելու ենք բառը, հա, կարողացավ ազգը 44 օր հավատալ դրան։ Չտեսեք, հեսա ես համոզված եմ եղել 2018 թվականից, որ սա տեխնոլոգիաներ են, որոնք կիրառվում են ժողովրդի վրա։ Ժամանակին հպարտ բառը, եթե հիշում եք, շատ լավ աշխատեց ժողովուրդը, այդ կուտը կերավ, հա, այսպես ասեմ, ժողովրդական լեզվով։ Հիմա հաղթելու ենք բառը, աշխատեց Գյորբագյոր բառը, չգիտես ոնց մտավ շրջանառության մեջ թուրքերեն բառը ու շատ ակտիվ ընդունվեց հանրության կողմից։ Պես գիտեք, ժողովրդի մի հատ մաս կա, որ ուզում է խաբված, իրան շատ հեշտ է խաբվելը, որովհետև ինքը ուզում է խաբված։ Այդ հաղթելու ենք գաղափարը, որ մինչև հիմա երբեմն պլակատներ եմ տեսնում խփած այդ հաղթելու ենք գաղափարով, որ անհասկանալի է, հիմա ու հաղթելու ենքը իրարից շատ տարբեր բաներ են, մենք կապիտուլացվել ենք, ինչ հաղթելու ենք, ու՞ն ենք հաղթելու, ու՞մ ենք հաղթելու, ո՞նց ենք հաղթելու, այդ շատ անհասկանալի իրավիճակը։ Եվ Արցունի այդ պոպուլյարությունը եկեք նայենք, հա, 40 օր շարունակ պոպուլյար, հա, ինքը բոլոր Արցունն էին նայում, բոլոր Արցունն էին ցիտում, որտեղ Արցունը ասում էր բաներ, որը ուզում էին լսել, ոչ թե իրականությունը։ իրականությունը շատ հեռու բաներ ասի, ես Արցախում եմ եղել, ես գիտեմ, որ դա իրականությանը չի համապատասխանում, հենց սա է խնդիրը։ Ստեղծվեց իրավիճակ, որ սկսեցին փակվել լրատվականների վերանները, հա, եւ այլ եւ այլ, ռազմական իրավիճակով անով հիմնավորված տարբեր ձեւի տուգանք ներ փակել եւ այլ եւ այլ, որպեսզի այլ ինֆորմացիա հանգարց դաշտ չմտնի եւ այդ խաբերությունը լիարժեք կարողանա անկալվել։ Պես ամեն ինչը արվեց նպատակային, ես սրա համար եմ ասում, վաճառվել է այս երկիրը, դավաճանվել է այս երկիրը, ոչ թե սա պատահականության արդյունք է,
ամեն ինչը արվել է շատ նպատակային։ Եվ այսօր որ մեկին հարցնեք, կասեմ, որ պատերազմի ժամանակ պետք է մոբիլիզացիա անել, եւ բոլորս գիտենք, որ դա պետք է զինկոմիսարատները, դրա համար ես ինքս գնացել եմ զինկոմիսարատ եւ գրանցվել եմ, որպեսզի գնամ։ Բայց մինչեւ այսօր զինկոմիսարատը ինձ ոչ մի տեղ չի կանչել։ Ինչի է պետք եղել հերոստացույցով ասել, որ մոբիլիզացիա չկա, ամեն մեկը 10 հոգանոց ջոկատներ հավաքեք, գնացեք։ Ո՞նց էր այդ ջոկատները պայքարելու, ով էր ընդեղ անելու, այդ 10 հոգանոց ջոկատներից քանիստ էին փախնելու, քանիստ էին մնալու, ուտող չհիմնավորեն սա փախուստով, 90-ականներին էլ եղել փախուստ, այդ փախուստները հոգեվանական են, հասկանում եք, մենք ստեղ շատ դուխավորված հագնվում ենք, գնում ենք կռվելու, մեկ էլ հասկանում ենք, որի վիճակի չենք, մեր շեմը, ասենց ասեմ, այդքան չի, որպես կգնենք։ Մոբիլիզացիայի իմաստը հենց դրանում էր կայանում, որ այն մարդիկ, ովքեր որ վախեցան, չկարողացան, ի վիճակի չեն, հասկացար, ֆրոնտում մնալու, ուղարկվեր երրորդ գիծ, որտեղ երրորդ գծում այդ մարդիկ անեին ուրիշ աշխատանք, էլի օկտավետ աշխատանք ֆրոնտի համար, այն մարդը, որը որ հերոս էր, չի լինում, էլի ազգի մեջ 100-ից 100 հերոս, այդպիսի բան չի լինում, հա, մենք չպետք է պահանջենք, որ այս ազգը բոլորը լինի հերոս, չէ, շատ մարդիկ կան, որոնք որ նեղվում են, որոնք որ ի վիճակի չեն, հա, եւ այլեւել, սա նորմալ է, սա ճիշտ է, թող չհիմնավորեն սրանով, 90-ականներին էլ, ապրիլյանին էլ մենք ունեցել ենք այդ ամենը, հա, սա առաջինը, եւ վերջինը, որ ուզում եմ ասեմ այս թեմայով, դա դասալիկության թեման է, որը այսօր շատ շահարկվում է, 92 թվականին Նիկոլ Փաշինյանը զորակոչի տարիքի էր ու ինքը որպես դասալիկ փախել է բանակից այն ժամանակ, երբ որ այս հրապարակից օրական տասնյակ թաղումներ էին տեղի ունենում, եւ ֆրոնտում մենք ունեինք շատ լուրջ ռեսուրսային, մարդկային ռեսուրսի խնդիր։ Դասալիկությունից պիտի խոսամ մարդը, ով որ ինքը դասալիկ չի, ու եթե պարսավանք, հանրության պարսավանքի բանի խնդիր կա, դա առաջի հանրության պարսավանքը պետքա տրվի այսօրվա Նիկոլ Փաշինյանին եւ իր թիմակիցներին, որոնց 90% դասալիկներ են։ Okay.